Ընդունվեցի։ Ես էլ ու դարձա ես եմ Media Vlogging դպրոցի 12 մասնակիցներից մեկը։ Ստացա հնարավորություն մասնակցելու հայտնի YouTuber Nick Nimini դասընթացին։ Hey, what is going on? I'm Nick. Հենց ինքն էլ մեզ սովորեցրեց ստեղծել, վարել ու կառավարել YouTube-յան ալիք։ Իսկ դա լավ անելու համար Media Նախաձեռնությունների կենտրոնը եւ ԱՄՆ դեսպանատունը մեզ նվիրեցին տեխնիկա։ Շատ տեխնիկա։ Բացի նրանից, որ մենք 8 օր շարունակ ունեցանք պրոդուկտիվ դասընթացներ Co-op Smart կենտրոնում, որը մեզ տրամադրեց հրաշալի տարածք բնության գրկում իր բոլոր հնարավորություններով։ Նաև տարվա ընթացքում մենք ունենալու ենք տարբեր տրեյնինգներ եւ Bitcoin վիդեոբլոգերների կոնֆերանսի մասնակցելու համար մեզանից մի քանիսը շուտով կմեկնեն Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Մենք գալիս ենք հայկական YouTube։ Կոնտրոլելու ենք արծաթիպեր։ Հրաժարվելու ենք նեգատիվից։ Մոտիվացնելու ենք։ Վերանայելու ենք արժեքներ։ Լսելու ենք նորություններ այլ կերպ։ Ճանապարհորդելու ենք։ Բացահայտելու ենք տիեզերքը։ Ճանաչանալու ենք նոր մարդկանց հետ։ Ուսումնասիրելու ենք մշակույթներ։ Խոսելու ենք հոգեբանությունից։ Քննադատելու ենք կոնստրուկտիվ։ Եվ ոգեշնչվելու ենք։